Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ 10-15 րոպե ժամանակ ունեմ և որոշեցի այս ընթացքում արագ լայվ մտնել։ Մի կարևոր փաստ եմ ուզում ձեզ ներկայացնել, որը այսօրվա չի, 2 օր առաջվա է, բայց որոշեցինք Միքայելի ծնողների հետ, որ ճիշտը մի փոքր ավելի ուշ սրա մասին հանրությանը տեղեկացնելն է, այսպես թե այնպես պետք է հանրությանը տեղեկացնեինք։ Լրագրողները երեկվանից ինձնից հարցնում են, այս միջադեպը արդեն շատերը գիտեն սրա մասին, ոնց հասկանում եմ, և ճիշտը այն է, որ մանրամասները ես ներկայացնեմ, իհարկե, եթե հարցեր լինեն, դրանց պատրաստ եմ պատասխանել, առավել ևս, որ պատմությունը ոչ թե ավարտվել է, այլ այս պահին միջանկյալ հատվածն է ավարտվել։ Ինչ է տեղի ունեցել կիրակի օրը Ծաղկազարդին, մոտավորապես ժամը տենց քանիսին, 3-ի կողմերը, էլի տենց։ Սուրբ Աննայի միջադեպից մի քանի ժամ հետո Միքայելը, էլի Միքայել է անունը, տղաներից, այդ զույգ եղբայրներից մեկի անունն էլ էր, չէ՞, Միքայել։ Մեր Միքայելը գնաց, Դավիթն ու Միքայելն էլ են մերը, բայց տենց նշենք, որ խոսքը վերաբերում է այն Միքայելին, որը որ քիչ առաջ ազատ արձակվեց, միանգամից ասեմ, Էրեբունու քննչականից։ Հիմա պատմեմ ինչ ա եղել, ոնց ա եղել այս 2 օրվա մեջ։ Ուղիղ 48 ժամ անազատությունից հետո ազատ արձակվեց։ Միքայելը, ոնց հասկանում եմ, մի քիչ նաև տենց, լավ, այդ մասը թողնենք։ Միքայելը դուրս է գալի աղբը թափելու։ Հիշեք, իմ վերջի լայվը մի հատ նայեք, չգիտեմ, այդ տենց պատահականություն լինում ա, զուգադիպություն լինում ա։ Ես կակրազ էս կայարանի մոտից անցնելուց, որ խոսում էի տղաների Սուրբ Աննայի միջադեպի մասին, այդ ժամանակ ես ասեցի, վայ, էս սրանց ավտոները ոնց որ ստեղ ա, շարա ժողովուրդ, շարա, զգուշ եղեք, հիմա էլ ասում եմ, ձեր երեխեքին հեռու պահեք, շարա։ Էս մեր Միքայելը փաստորեն այդ ժամանակ, երբ որ ես այդ լայվն էի անում, դրանից կարող է 5-10 րոպե առաջ կամ մի քիչ հետո, չգիտեմ, աղբը թափելու դուրս է գալի, այդ շարասյունը բանը տեսնում է, և մոտենում է, շատ ներողություն, թքում է Նիկոլ Փաշինյանի մեքենայի վրա։ Տեսեք, մի հատ փորձենք գնահատել այդ մեքենայի կարգավիճակը այդ պահին։ Արդյոք նա այդ պահին կարելի է համարել, որ տենց ինքը պետական գործառույթ էր իրականացնում։ Ոչ մի պետական գործառույթ չէր իրականացնում, քաղաքական գործառույթ էր իրականացնում։ Այդ պահին Նիկոլ Փաշինյանը զբաղվում էր քաղաքական գործունեությամբ, և այն, որ ինքը այդ ծառայողական մեքենայով էր, դա հանիրավի առավելություն է մյուս քաղաքական ուժերի նկատմամբ։ Սա ուղղակի եմ ասում, հետա, այդ տենց ամենաէական բանը չի։ Ձևակերպում է իրան թույլ տալիս, ասում է, հարցնում են, ասում են, ինչի ես դա արել, ասել է, որտեվ թուրքը ծախել է մեր հողերը։ Թուրքը ծախել է մեր հողերը։ Ընդհանրապես այսպիսի ձևակերպում է թույլ տալիս։ Միքայելին ձերբակալում են խուլիգանության կասկածով։ Ես մի քանի ժամ հետո ներգրավում եմ, այս ընթացքում, որ ես նաև քիչ պասիվ էի, դրանով էր պայմանավորված, երեխայի մոտ էի այցելում, ԶՊՎ, քննչական գործողություններ և այլն։ Եվ այսօր հրավիրում են մեզ և դեռ նստած էր ԶՊՎ-ում, Էրեբունու բաժնում, հրավիրում են և դատախազի որոշումն են ներկայացնում, սա դատախազն է որոշում, ոչ թե քննչականը, որ սա որակում է որպես խուլիգանություն։ Ընդ որում խուլիգանություն է որակում, շատ հետաքրքիր բան ասեմ, էլի, ոչ միայն թքելու փաստը, այլ նաև թուրքը ծախել է մեր հողերը արտահայտությունը։ Պատկերացնում եք, ասենք, դա խուլիգանության էլեմենտ է դիտվում, անպարկեշտ արտահայտություն։ Իհարկե, ես մասնակի համաձայն եմ թուրքը ծախել է մեր հողերը արտահայտության ոչ ճշգրիտ լինելու մասով, որովհետև կյանքում թուրքը իր հողերը չի ծախում, էլի, սա սրան տենց թուրք անվանելը դա ճիշտ չի, էլի, դա անարդար է թուրքերի նկատմամբ, էլի, դա պրոստը անարդար է, էլի, տենց կերպար թուրքերի մեջ չես կարա գտնես, տենց դավաճան թուրքերի մեջ իհարկե չես կարա գտնես, այդ չի հարցը։ Բայց դատախազը գտնում է, որ դա անպարկեշտ արտահայտություն է։ Հիմա մեր վերաբերմունքը ինչ էր։ Մեր վերաբերմունքը հետևյալն էր։ Ընդ որում սա նաև մեր Միքայելի ծնողների, որոնք շատ պարկեշտ մարդիկ են, նաև ես որպես ծնող մի քանի տարի հետո էլ իմ մեծ տղան նույն տարիքին կլինի։ 18 տարեկան երեխա, հա, մոռացա ասել։ 18 տարեկան, դպրոցական։ Այն որ գիտեք, թքելը դա քաղաքավարի չի։ Ես էլ իմ երեխեքին դաստիարակում եմ ու դաստիարակում եմ, որ երեխեք ջան, մի թքեք, չի կարելի։ Ալեն Սիմոնյանից մենք մեր երեխեքը ոնց որ թե վատ օրինակ են վերցնում։ Ասենք Ալեն Սիմոնյանից երեխեք վատ օրինակ մի վերցրեք ոչ մի բանում։ Նա բոլոր հարցերում եղել է վատ, այդ թվում նաև այդ հարցում։ Նա վատ ուսանող ա եղել, նա վատ դերասան ա եղել, նա ամեն ինչ վատ ա արել։ Նա շատ լավ ա մենակ շողոքորթելուց, այդ ես կարամ ասեմ, շողոքորթելուց ինքը լավ ա, բայց եթե տենց դուք դա որպես շատ անհրաժեշտ հատկանիշ չեք համարում, մյուս ուրիշ բաներում օրինակ չունեք վերցնելու։ Օրինակ մի վերցրեք Ալեն Սիմոնյանից։ Հիմա մնացածի մասով, տեսեք, եթե Ալեն Սիմոնյանի մեղադրական դատավճիռը բերեն դնեն սեղանին, դաժե ես կընդունեի, կասեի, հա, ես էլ եմ ստեղ մեղավոր։ Բայց էս ինչ երկիր է, այսինքն Ալեն Սիմոնյանը մարդու երեսին թքի, դա հանցագործություն չի։ Երեխեն ինչ որ այդ պահին իր դիրքորոշումը արտահայտել է այդ ոչ շատ քաղաքավարի ձևով, դա հանցագործություն է, տենց ոնց կլինի, ասենք տենց ակնհայտ խտրական վերաբերմունք կլինի, 48 ժամ էլ նստեց երեխեն։ Տենց լինում է։ Ասենք Ալեն Սիմոնյան, այս մեղադրանքը նաև Ալեն Սիմոնյանի մեղադրանքն է։ Վաղը մյուս օրը այն ամեն ինչը, որով որ նրան նրանց խուլիգանություն չի, սա խուլիգանություն է։ Սա նաև ցույց է տալի, որ վաղը մյուս օր Ալեն Սիմոնյանի հետ դեպքով պետք է պայման, երբ որ եւ Հայաստանում վերականգնվի իրավակարգը, այդ հարցը նորից քննարկման առարկա դառնա։ Ասեք ոնց ա լինում։ Նորից եմ ասում, Ալեն Սիմոնյանը թքում է մարդու երեսին, ասենք մարդու երեսը ավելի երկրորդական է, քան բանի, վարչապետին սպասարկող ավտոն։ Դաժե չեմ ասում Նիկոլ Փաշինյանը, չնայած դա այդտեղ ոչ թե վարչապետին, այլ Նիկոլ Փաշինյանի սպասարկող ավտոն է, որտեղ ինքը որպես վարչապետ հանդես չէր գալի։ Այդ ավտոն հանիրավի առավելություն ա, որից ինքը օգտվում ա։ Հերիք չի օգտվում ա, մի հատ էլ մարդկանց որպես վարչապետ խոստումներ ա տալի եւ քրեական գործ չի հարուցվում դրա համար։ Նրանք էլ ընդունում են աշխատանքի տեղավորելու եւ այլն։ Այս երեխեքին ինչ ենք մենք բան անում, տենց ցույց տալի, թե այս երկիրը, դու չնայած պարզ ա, այս երկիրը իրավական պետության է զրոյական մակարդակ, էլի։ Իհարկե նորից եմ ասում, ես էլ որպես ծնող լրիվ հասկանում եմ ծնողներին, իմ երեխեքին այսօր գնալու եմ մի հատ օր ժամանակ գտնեմ, նստեմ, մի հատ դաստիարակչական զրույց ունենամ, ասեմ, երեխեք ջան, դուք եթե հանկարծ տեսնեք, որ մի հատ ինչ որ տենց մի հատ ոչնչություն կամ չգիտեմ, տենց լսեք, որ ինքը տենց հայտնի է նրանով, որ թքում է մարդկանց երեսին, օրինակ մի վերցրեք այդ մարդկանցից։ Չի կարելի։ Դա քխ է։ Վատ բան է դա։ Դա ինչ ա նշանակում թքել, տենց ինչ որ, չգիտեմ։ Այդ իմ կարծիքն է, կարող է իմ կարծիքը չեք կիսում։ Այս մասով ես եւ Միքայելի ծնողները համակարծիք ենք։ Բայց մնացած մասով, որ սրա անունը դնենք հանցագործություն, երեխուն պիտակենք որպես հանցագործ, այ քեզ բան։ Ալեն Սիմոնյանի դատավճիռը լինի սեղանին, հարց չկա։ Ես էլ կասեմ, ես էլ եմ մեղավոր, ես էլ եմ խուլիգան ախպեր։ Ինձ էլ տարեք դատեք։ Դե հա, բայց եթե այդ մարդու արածը հանցագործություն չէր, հանցագործություն չէր, ըստ քննչական մարմինների, այդ ո՞նց եղավ այս արարքը հանցագործությունը։ Ուրեմն կամ պրոբլեմը նրա մեջ ա, որ քննչական մարմինները անկողմնակալ չեն, կամ էլ հարցը այն ա, որ դա տենց թույլատրելի արարք ա։ Չենք ուզում, չէ՞, դա թույլատրելի արարք համարել։ Բայց ո՞նց եղավ, որ տենց Ալեն Սիմոնյանի արածը հանցագործություն չէր։ Այսինքն ինքը մի հատ ներողություն տենց կիսաբերան խնդրեց, ընդ որում տենց կավերզայով էլի, նենց չի որ տենց նորմալ բան, տենց զղջման ոչ մի բան մենք չտեսանք։ Ու տենց հա պրծավ այդ թեման, հա։ Իսկ այս երեխան գերազանցիկ, այն որ տեղը տեղին է, քեֆդ բերող երեխա, էլի, որ ամեն ինչով։ Մեր Միքայելը։ Այս պահին մենք ունենք մեղադրյալի կարգավիճակ խուլիգանության առաջին մասով, կիրառվել է բացակայելու արգելք խափանման միջոցը, խափանման միջոցը քննիչի կողմից է կիրառվել, նու, հնարավոր առավել մեղմ խափանման միջոցներ, մեղադրանքը առաջադրվել է դատախազի կողմից, ու իմ համար պրոստը անհասկանալի է, ասենք, այդ արտահայտությունը թուրքը ծախել է մեր հողերը։ Դա ո՞նց եք դուք դիտում որպես, բան, անպարկեշտ արտահայտություն, խուլիգանություն։ Ո՞նց եք դիտում։ Հետո էլ նույնը Տալեն Սիմոնյանը, այն ժամանակ մարդը որ խոսում էր, էս էին անում, էն էին անում, հիմա տեսեք, էս է ձեր բանը, էս ամեն ինչը փաստագրվում է, չէ՞, սա պաշտոնական փաստաթուղթ է, չէ՞։ Հա լավ, հիմա ասենք թե, թուրքերի հետ համատեղ եվրոպացիները, ասենք, ձեզ поддержка են անում։ Ադրբեջանցիները բացահայտ են поддержка անում։ Մի օր պրծնելու է, չէ՞, այդ վիճակը։ Էս ամեն ինչը փաստագրված է, չէ՞։ Էս հիմա որ ես խոսում եմ, դա էլ է, չէ՞, փաստագրվում։ Դա էլ է դառնում հանրության սեփականություն։ Այսքանն էի ուզում ասել, որովհետև այսպես թե այնպես լուրը լինելու էր, ես ուզում էի, որ տեղեկությունը լինի ամբողջական, ես կարծում եմ նաև պաշտոնական էլ պարզաբանումներ կլինեն, դրա համար ես նաև այն ասեցի, ինչ որ պաշտոնական պարզաբանումներում գուցե ասեն, մեր խոսքերը մենք, ես կրկնեցի այստեղ, որ մենք, այո, հայտարարել ենք, որ սա ես այն դաստիարակությունը չեմ ստացել, որ այդ քայլը անեմ, դա ես չեմ համարում ճիշտ քայլ, դա փաստ է։ Եվ ես էլ եմ, դա իմ անունից էլ եմ դա ասում։ Շատ կներեք, իմ երեխեն էլ լիներ, նույնը ես էի ասում, տղա ջան, ումից ես օրինակ վերցրել, Տալենից ես օրինակ վերցրել, այդ անդաստիարակից ես օրինակ վերցրել, մի արա, չի կարելի տենց։ Էս է։ Հետ պահեք ձեր երեխաներին անդաստիարակներից օրինակ վերցնելուց, այն հանցագործներից, որոնք հանցագործություն կատարելով չեն պատժվում եւ դրանով հղպանում են, քաղաքավարի, պարկեշտ երեխաներ, որպեսզի մենք կարողանանք մեծացնել։ Նաև մարդիկ, որոնք որ իրենց դիրքորոշումը ունեն եւ իրենց դիրքորոշումը մի խոսքով։ Այսքանը շնորհակալություն ուզում էի հայտնել սրա մասին։ Հարցեր լինեն ինձ, իմ հետ կապվեք, խնդրում եմ ծնողներին մի անհանգստացրեք, երեխային մի անհանգստացրեք, երեխայի լավագույն 18 տարին լրացած է իհարկե, բայց ես համարում եմ երեխա էլի, ես այն Մխիթար Գոշի սկզբունքով եմ առաջնորդվում, որ ես մինչև 20 տարեկան հələ երեխա ենք համարում, ես էլ մի քանի տարուց էլ իմ երեխան էլ Միքայելի տարիքին կլինի։ Ես որպես երեխայի լավագույն շահից ելնելով եմ այս ընթացքում, թե իմ լռությունը, թե հիմա իմ խոսքը, բոլոր հարցերը ինձ, խնդրում եմ, ընտանիքին եւ երեխային խնդրում եմ չանհանգստացնել։ Ավարտական դասարանի աշակերտ է, էլ ուրիշ ինֆորմացիայի կարիք չկա։ Գերազանցիկ աշակերտ է։ Ես էլ հենա այս հարցը ավարտեցինք, գնամ տեսնեմ մեր մյուս տղաների մասով ինչ որ կարիքը կա, որպեսզի պաշտպանական թիմի միանալու կարիքը կա, թե ինչ կա։ Ես տեսա, որ տղաներից Դավիթին տանում են փաստորեն կալանքի, տեսա, որ դատավորն էլ Մնացական Մարտիրոսյանն էր, ինչ ասեմ։ Ինչ ասեմ։ Այսքանը, հաջողություն։